2011 թվականի սեպտեմբերի 23-ին վնասազերծված բանդայի գործով անցնող 19-ամյա Քյարը Մամոյանը անազատության մեջ երկրորդ կատվածն է ստացել։ Կամ թողերը խուս, տան ես տանեմ բուժել տան, գրավի դիմաց, կամ էլ թող իրանք իրանց գործանեն, եթե երեխաս դաժը մեղավորը, թող իրանք դատեն իմ երեխային։ Այսօր գլխավոր դատախազության մոտ Քյարա Մամոյանի հարազատները հայտնեցին, որ նրա վիրահատության համար անհրաժեշտ է $10,000։ Մինչ այսօրվա բողոքի ակցիան մայրը բազմիցս նշել է, որ իր որդին այդ հանցագործության հետ կապ չունի, սակայն նրա մեղավոր կամ անմեղ լինելու հարցն այսօր երկրորդական է համարում։ Իմ տղայի կյանքի հարցն է։ Քյարա Մամոյանը նաև հայտնեց, որ մինչև որդուն ձերբակալել նա արդեն գլխի վիրահատություն է տարել, ի վիճակի չէ կտրուկ շարժումներ կատարել։ Նրա կարծիքով սա արդեն բավարար հիմք է, որպեսզի բոլորն ընդունեն, որ իր որդին չէր կարող պաշտոնյաների և գործարանների տների վրա հարձակում գործել։ Ոչ իմ տղան եղել է դեպքի վայրում, ոչ իմ տղան մասնակից է, ոչ իմ տղան հանցագործ է։ Ի պաշտպանություն Քյարա Մամոյանի, այսօր գլխավոր դատախազության մոտ էին Եզդի համայնքի ներկայացուցիչները, որոնք նշեցին, որ հանցագործության օրը երիտասարդը հիվանդանոցում է եղել։ Անմեղ է, հա, Քյարամուն անմեղ է։ Նա ամանչում է, որ մարդու հերես նայի, նա կյանքում թույլ չի տա, որ ուրիշի տնից որևէ մի բան վերցնի։ Այսօր Կարինե Ամոյանին ընդունել է գլխավոր դատախազի տեղակալ Մնացական Սարգսյանը և խոստացել, որ օրվա ընթացքում նրա հարցին պատասխան կտրվի։ Սուսաննա Պողոսյան, ԱՊՖ։